Թեև խորամիտ երկեր ուշանականները կրտող հասարակության պարերը կպարմայակ է դիյուզիկ իչմանդերի դայնացնել նյուզս և անձրատրնան մխիթարյան սրկոց հարցիտերած նպաստի մեր ընդվանում հասկատողության նախ և առաջ սրկույն և աշկարան վաստանի մասի և զորոնինան թե շարագաններում իր ծանգերով և մանավանդ իր շարագաններում աստվածաբանական վերլուծմամբ հայր Գաբրիել Ադելիկյանի մասնագիտություն շարագանած գործը կշարնագե այսօր խիստ կարևոր աղբյուրը հանդիսանալ, իսկ շնորհալվով ստեղծագործության մասին կշարնագե երաշխիք ունենալ հայր Ձեմոն Ալիշանա գործը շնորհալիր Բարակայուն, ինչպես նաև իր խմբագրած սոպտեր հայկական կադրոներու 14-րդ հատորը, որ շատ կարևոր տեղեկություններ կբաժնագե, որոնք կդեպնենք, որ հաջախ հոգված ոնց և ներակրացնեն շգրերադարձրի այսօր ուսանք։ Եթե գուզենք գիտնալ, թե ինչ պատրայեցավ հայոց ավոտամանիցին մեր համանքրոս և երտվնեի և չիսի գրկի թիչ-թիչ նորհալվող հորինումները դեղ կդա մեր երկվո աշխանութի մեջ թարսյան այս վարդը հայվարդան հացունվո աշխարան կրգումնան չկերազանցված։ Եվ եթե մեր հելակությունը, ինչպես որ զից մեզապես կերակրքրեր երբ ասկելարի մանարաշ ինձի մեր գերեցի են պատական եկ պատանել որեցան և խնդրեցինք, որ ատիկանդեր միասնան պարս ույն նվիրկոնցը պերնարդներ են երկու համերքներու ծրանդիները գասմեն և տեկավարեն, պամը որ շպախտապար այս վերջին պատերապի և ատախի հայապարման հիրավի որ շարայանները և երկերը դարելի է ույն վերակրել և ազմատի ծանգերումին և ավանցական գարձիքներ այս մասին, որոնց ամենեն դրակրական հատկանիշները հին այն է, որ մեկը մյուսին է չի համացայնի և հաջարձիրան անդիսանալ հոգերպիս Արսահար Ջեմջեմյանի աշտանանքը, մարավանդի յուզեի չեմ որ են հանցնարալել իր պազմադերին, հազարնա 73 կոտվածը, որում երկորդ մասկը հաշորդային, իպսպես պատ, շնորհալի շարգանդերու հարազանության անմնար է, որ շնորհալվող միջին պատկանի, այլ պաշնեց խնդրո առարգա շարագանները երկու կացակարտերու, կանոններ ու շարագանները, որոն պարածարգություն մնա անվիճելի ծերակրական դվյալներու իման վրա, և կանոններ ու շարագանները ոսմացին այն պատկանիր այդ շարեմանդերը նյայն դեղ, որ տեղաքրական գրգան դեղու իման վրա կարելի չէ ողեղեղան դնտել այս շարկան դեղում թերինանության մանդիկ։ Եվ այս մեջոտը զորդնածեր ողեղիս մեջությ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 
bir maşrutken maddelerden bir de muhtemelen oyundan var. Dastlıya bu erol tutarlı ve çabalıkken oyundan var. İn hazardı her yere sundu. Şahar Nosneru Hamemak Utiyan. Şunur halbo beraberlu aynı şahagane boron karakterini çıkayın dağınını. İz diğer ortamın çıkayın. Sadayın manavan lamanın icabov. İhecubes nayfankahat. Այս երուսանի ման շարապնոցին պարնավության չախճախ չմեծամասությունը գրջատած ուստի անգրջատ վիճանգով օրինատված լալըցույց ուդարդե այդ շարագանդերը նորերին և դպիրներուն ավարարաճան առոտ չեին որտեսի Իգնատիոս արքեպիսկոպոս Գուլերյանի վիթխարի աշխատանքի մասին, գարգավորություն հասարակական ծառայողի Սայաստանյանց եկեղեցու, բանուկոր Սրբոխազարու միապանները առօրյան հիման վրա կշարունակեն դիարկել, սակայն որոն ուշագրավ հատկանիշներ են ունին, կարծես բանջարեն աշխատանքը, այդ ներներկան նպատակին համարանում կարևոր հատկանքը այն է, թե այս հրադարանքը կրետ է անհավատարի աստիճանովն է, որ մանկուս հրաշվի դպավորությունը ուտա, ինչպես աչկողի սահիպիս աչկողի ամուցակեն բնանտարել, անհավատարի և սարմանալի նրկություններ և ամենեն փոքրինք այլազանության դարերը հաջողեցավ վերարտացրել, տեսնեք երկար հասարակային թեքումը, թեքման անգյունը, հորիզոնական նինը, հորիզոնական առանցիկի պաղտատման կամ եթե ոչ դմն ունի խատմը, կամ էթմը ունի և այլ և այլ դոկտոր Քամրազյանը այդ փոքրիկ թիվերուն մասին քիչ առաջ հանդրադարձավ significative letters նախնական մեջ նվիմ սարայն սարկ ոտ է այն հրադարակված շահարնոց, որքան գոգես էրյան են տամ ժանակի այսպիսի մանամասության հավադարմության և նպուտման խազարդությունները չէ դերարդացրած։ Շահարնոց շահարգանդերում բարակն հետում երկրորդ ատավորի շարագնոց ին խասեր են ոգտվեցավ, ժամանգրոց պաժինները ենտարդերի է, որ զանազան անգուսմանց ձերակիներ է ոգտվեցավ, սարայն հետազոդելի է, թե որ ձերակիների ինձրդին պատուներ։ Հիմա ինձրիկ Եվ բավացքանը առը նվասին երբում ուտերեք է պատկանա, մին այն է, որ այո կարելի է մեզին պատակ և առամները առանց ամարության պատկիտել, ինչպես նաև զանազան պատերատներ, որոնք պատերպանները մեզինտած է իրավու է հաստադություններ կանոտարարը, ինչպես որ չվանցույց տալ հագիր ճորեն։ Իսկ գրնանք ումինպես մեզի հասած եղարակները և հասակրությունները կողքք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 
Եվ այս բոլորը հետևորդնակարենք նաև աշխատանքային իրավական հետ առնչված փոխանցական մտադրություններին ունենալով։ Ծորորեն ապօրի համար պաշտպանության նպատակով գերնախորշի հարաբեր ապեգիցաներ եւ դորում այս ինդեքսնատիվ ֆարնալ եւ այլն։ Եվ համը որպես հետևանքը բարդի դստարը դեսնել դեսկրպտիվ օրինաց եղանակները ինչպիսի հարաբերություններ ունին իրենց նախընտրածից հետ, այսինքն իր միառաջ գոյություն ունեցած եղանակները։ Եվ նաև սրտի օրինակ եղանակները ինչու է դեր ինչպիսի ազդեցություն ունեցան սուրբ երկը եղող շարադրանքներու
վրա անոնց օգտագործած եղանակներ ուտեսակելով։ Եվ ասիկան այս կրտերը երեկույթի մպրակում կանոտ է լավինական և կյուզմանտական մահանությանց մեջ, կյուզանտական երաշտինան մեջ հաջախ պադարներ, որ եղանակը կոգտագործներ հետաքար շարադարանդիրներու կողմար։ Եվ համակազոներն այս պիսի կար եղանակներու, որոն ավտոմերոն ուգոչի, և այս այն պոյիտի ունեցող եղանակներուն հիման վրա նոր արել գհամարդիրեի պրոսոնիոն ուգոչին այս պիսի միավորներ, որով նոր շարգաներ մեջ երկելի։ Եվ այս կոնտրաֆակտ ուգոչտակերպիկի մասին ես իթեր այս երկու շաբթի մասնակցեմ միջազգային միջազգային երաշխիքի մասի դիտաժողովի մեջ ուրիշ ծանրան շնորհալով շարականելու և Գյուրերմանի շարագործեն ընկալված եմ իմ բոլոր նմուշներս, որովհետև այն տան վստահելի է հավատարին եմ, որ անհրաժեշտ չէ մի արմի ծրագիրներ դրդել սլայդում նկարել այս նպարակը։ Հիմա, ինչ ցույց կդառնեսի այդ պիտի աշխատանքներ։ Մաղ կնշմարենք, թե Սուրբը նոր եղանակներ մեջ տեղած է, որոնք ցանկ մինչև իր ժամանակ գոյություն չունեին, և իր կենսակիրքն կոպել մեջ, թե երբեմն երկրաշանիքի ինքան երկրորդ ստորա արմինս իմաստությունը։ Այս ևս ավելի զարմանալի է ին արվեստ Հայաստան եղանակացը, ստոր աննման միմյանց որին էր։ Նույն այդ ժամանակ դերակրական նշմարել, որ որոշ նմուշ կումարակային ֆուրտը նոր եղանակ որին է, սակայն ունի մի եղանակով մեկնակների շարադարներ որին է, որոշմակ նայած սիրովը, որ շատերում ծարդիկը նայած սիրով, նույն և նմանը պարսատելի ողմունքան որս խորուրդը, որոր ասում սկրգույն դեղատրերի են, կեր մեկս մեկ ուղարկատանը, այսինքն եթե վազանկությունները համեմատեն ճիշտ նույն վազերը։ Ուստի, չեն գիրեր, թե ինչ եղանակ է դրել, բայց են որ ինչ եղանակ որ է դրել, այս բոլոր սկրգույն որինած շարադաներու մարակային նույն եղանակ է դրել, կատելով վազանկությունները։ Նույն արդեն սակայն ուրիշ երևույթ է ու ալտանդի, ստորով ինակ տեսնենք, որ այս շնորհալվով շարագանի որս կողուրդ կոգալությանց մեծ պաղոտ իրակներ մեկում շատ սիրված եղանակներ, որ հաջող ծանրով Կովիդասյան դեր բողորմյան հիշեցնով եղանակով կատարգի։ Իր մեն ուշ եկող խոդաճարագած շարագանին շարագանակիրը, որ ամենայն մատարակարության Հովհաննես Կիրսնտացի բլուզ հայրապետն է, որ հատնագերբային ուզի երեկում պատկինեցա, այսինքն ավական ավելի ուշման շնորհալում, մասամբ իր շարագանին համար շնորհալվով եղանակով օգտագործած է, ոչ առաջին տողերում համար իրադնչության, այլ երկրորդ և երրորդ տողերը գվերագացեն շնորհալվով եղանակը։ Իսկ Սուրբը նույնպես օգտագործի ավելի ուն եղանակները, նոր օգտագործ առանկելով ապահում, որ օդեկարսյան առաջին օրը դեր ստրկում չպատկանիր, այն ադեկինին դրկա։ Սակայն նույն խազանդությունը օգտագործած է իր ուրինակ ծանազան շրական տրականին։ Իսկ ազգե երկաշարում կարոնացքի նույն եղանակով երորդ պարուրսի շախսիրված խորուրքորի շարականին նաշում։ Պարեգենտանի ու պարեգենտանի կողջունը, որ շնորհալով է վերակրելի, եղացին բերց օգտագործվել ծանով արևելք կերակի ասպազածնան նվիրված շահագանին, որ Գիրագոս անունով մեկը որինանց է նայհակատեն կատելով, որ շատերը Գիրագոս մարդավետ երսնտացին կատեն և դամ Գիրագոս պարտմանիչը, երկու պարարտայինալ շարագանակիրները ավելի ուշ կորինած են և շնորհալով եղանակը եղացին տես կործածանում։ Հերակրական մարականը, արիացքյալ շարագանը, ծանրստերի շարագանը,
ամենայն հավանականությամբ արդեն գոյություն ուներ նախ ան սրբուրին հարինելուն, սակայն լուսավարձար շարականը զոր շնորհանի հորինեց, կոգտվի նույն խազանդությունները, հատկապես, եթե գաղութ ավերները դեցնեն, արիացիալքի այնդելերը, ուր դրազենք սլատը դեպի վար, և սլատը դեպի վեր, համապատասխան որեն սրբի որինած շարականի մեջ ճիշտ նույն խազի համարդությունները դեպնեն։ Այսինքն սուրբը օգտվածի արդեն գոյություններ ձով մոգիսները, տներները։ Իսկ սուրբեն դեղ հարցյալ, օպրես ես ընդացի ուրս, կիացան անվանումքն շարականը, որ աչկովը ձևեղած եմ, առոր համար սրբույն դուսավայցար եմ օգտվան։ Եվ տասյան ավերները պսկուզան ճիշտ ուր գսպսին այս ազևու համարցությունները և հաշոտականությունները։ Հետաքրքրական պամը եվ սկուզեմ նսկուն, որ արևակալներում երկուլան և շատ իրվանաց տկնավոր երկը, իսկության մեջ կրետ է հար և նման խանձերը ունի, երբ համեմատենք զայն ծավայծար շարականին է։ Մինչ դեր կության մեջ բոլորովի կրատեր եղանակված երկը միստը որ ապարջոտնան, որ կտեր եգերեցնում մեջ, կան ծանել ստեղի ուսավայծար շարական։ Հիմա անսին հերակրկական եղանակներու, որոնք մեզի պացած են միմիայն մխիտարյան միամանության շնորհիվ։ Հնակույն երբովական ծայնակության արձանակրովը սրբող ազարողանության Պետրոս Կյանգին անունով, Պետրո Կյանգինի անունով, արջարել և գիրգալ իդարացի վեներ ծնած երաժիշտն է, որ մեծապես ծիրեց հայկական եգերեզական միրահարները, չերմ գավեր հաստատեցին է Մանության հետ և դարիներով ծայնակրեց զանազան բանականներու երկեցվությունները և նույնիս իր կրությանց մեջ Հայաբաղան Օմանյանին դպարտին Յանքինի նամագանիի կյուդը և ասնել որ այնցի չորս նամակներ պատկանցից, որն է հայտնի դրլա և Յանքինի ինչպիսի դժվարություններ դիմակրատեց, մեծ ոգան դսիրեր հայկական մխիտարյան եղանակները, մեկե ավելի դեր նշած է, որ եթե դեր գրածին տես երկրնին, առավել կելեցին անույնիսկ լատական Գրիգորյան ավանդությունը, և եթե դեր գրածին տես կատար, սուբլիմե չելեստը արդայությունը կործածած է փոխի կրկիտի մնդրա, այսինքն հետևյալը կրած է, դսեմ երկնային, և նույն աշամանակ հակրակույն մեր սրտից, և ունդանց այս տղտիկը նվի երաճական դիվանի մեջ ինձ ծրակերներ են մեկուն ելերի գողտի մեջ։ Թեև ինքը հրատարգեց սուղ մտարակը սրկով ասով ամանտական եմանակներով, սանեն կարտիրակներ դան, որոնք անգիտեն և երանկապարտ են հայր Սերով Պ. Չամուրյանի, որ վերջերս կամացրեց լուսանգարը Բյանգինի մեկ ծրակրին, այրեն տիրերը աշուշկուրիշ ձերկովն ավել տված են, Սուրբ պատարակի օրդյանի աստած Քրիստոս պատարակյալ հաղորդության երկին, որ կիկանդարվեր ինտր վերջին դգորը մեր Սիստյան Մարգան հայկակին մեջ, սակայն կամոգ կնասնությով այլ ավիտներով սայն կողպակոց են, շեշտեն, որ այս եղանանոտ է և սայնսոր անդի տրացած են։ Մենք որ պատարակում ասիտ հանդիկերս կարժե նշել, որ ետ զանազան դարդեր մարերը պատահութները ուրպանդրան են սրտով ադարակի կետանարդելու պարակային, դրենցնեն, որ տեղ սուրծուր և հայրներ և այդպիս երդիրը իրենց խազակութները պոպոխության են դարգած են, այսին նույնիս սակայն շնորհալով վերանդրելի դպորնեկու պատարկային, որոնին ապայր երկնավոր իսկպս պատարակյանը խազերը ամպոգող մնատրատ է։ Չեն գրնար չհիշել նաև
ove vor esser masansutian ci apte de gelura la tutia nave, vor la rubire esser po lazaru, e vor iam kinvo asa, iam kinesi masante, liste sanze pari fatta pari, e vor hic mă de dar peri hara de vom treani, e mai stor so vor aptar tiran de la ție la mea. Tarna kuremen hayat ve noktayan, bu bitkari aşkadan kararar. Yemaraçina da kıtna bazı, aysin ampok aşkari meç, ne bayıratan diyan meç, bor mer laman şarap noksi ge tovarakan saymak kutyan artsanak nazi. Ays parakayın dahi nazi hak bilirtizim, üstudan, bor yete inka zaynak saymak, tak ne bir hasat çarıklar. Yemaraçina sıkı bor, ya Amutyan Azmiv Arkomutyan bir Kırakusman bir bu sart imzi hamar anzanot esna bir aşka tina zahar anzanot dahi yevan adıbiler min nor zahidı bor pan çapavi hoskeru de edin tina bir uşara ve ikna yevda arsas yevan adin yev zahretlar der uçhanşi ülkeden sikta bor zisadan orenkı գիրարդը սուրբ մարտահրավեր ավակ ուրբաթ խաչերության արարողություն են երկ եւ որ այս իղարակը ոյե այլ ներ դայվան չէ ուջանը պետք է շեշտել ոյե այլ իղարակ չէ հասած այսինքն մեր միակն է զատ իղարակը այստեղ համար սուրբ հազար երկված է որտասյան ծիածը որ են հաղթած սուրս հայր ծերով դեն եւ իր օգնության փոխարեցի ցանասան որի տստահ կերեր ճանացինք արսել և եթե ասմատ ուզե մոտի կաղարդային հարաջիկա ու պազմատերգի հարաջիկակի մեջ այս երկու եղարատներն ալ ծանոկակության հանդերց դույսիտի տեսնը։ Հետագրանը նաև հաղկադել հնապույն տավարանները մելուս Ես իմ առաջին մեջ ով եմ դեսար դարանները ամենը դպատին հավաքվումներ բառնավողը եւ համեմատել դաղաչապությունը որ 4 առավել 4 առավել 4 արերեն բրդելով մարում վանգերեն չխելով սակայն խազերեն ծատով 3 2 չապումը կստեղծելի թե որոշ ճարագույցներ ու ինչ մասում սիգնալ չեն թե հուշ խազի գրայի դերերը եթե հուշ այսնյակով ամարական աշեկտը ոխեմ կամ կոչ։ Իսկ ստեմ, որ սում կազար երկված ավը տենցա են ուծկա երկրորդ այնի դարգրեր կվարգանի, որոնք ուչեցնեն մեր երկու շարականներու հատվածներ, որ ինձանի նվարգանդեր ինպես ովազարում ավանդանի, ինչպես նաև թրխածների և խոստությունը, որ սրպող ազարում առանդան, երկրի ցանիվ երկրի և են մի ապկար երս եղանկան այդ այդպածես, ուր են դմանություններ կա, ասկատահություններ կա։ Բիտի ուսեի մի քանի երկապատիչ նկատողություններ կատարել, եթե ժամանակը կարգոն է, դագավին անձանով եղանակներ կկրտնի, երբ չէ զարմանան, եթե երբեմն, երբեմն այդպես համանցներ մեջտեղ երկա։ Ամը որ մեզ գրտան մեզ ավես երկյան գացնել, որոտել է ամը եղս կտնել, որ ումանար եղանան ուղջին, մարանք երկկատյան ենք, որ սրբույն տահերեն մինայն երկու երեն չորս հատնի հասի եղանակներում, միջտեր սիրսը շուրջ հարյուր տահեր որինեց։ Երկ եղանակներ մի կաժերումոտ եղանակներ, որոնք ծարդ պանդին է, այս ավելին դիշեշտեի տեղանատներ ունի, որոնք պատ կրի չեն արդական երբեք, եկ դպատվանում մինի այն տրանցի ավանդության չնորդ։ Դնշմարենք նաև, երբ համեմատենք տրանցի ավանդության տարդերակները, արդեն դրագրատար չամանակը չէ էր, բայց այս մասին արդեն որոշաշարանդրեն պատնստատել նրավարակության համար։ Եվ իյուզ էին նաև հետևյալ գետը
şeşe. Ama bu ince var hayır ne kadar diye sistem ana hamar paylaşıyoruz de gaz neyi. Torofede nakti gardı var. Şaragan mı yerde bir o gün zoruna bağır şaradi yana kal. Ayrı şaraganın kıda tiyani yapsana katsi yana kal. Olsagan yana kal. Ayrı şaraganın antinyat zaradan katsi yana kal. Yevmen Steslan Zantere. Negatya verov nayı çınmar, negatya verov yen nayı kızıkanyan çınmar, negatya verov nayı kalkatta yana kal. Sagan, kaçalevrat da yev մեր գերաշխատեց դոկտոր Արամ Քերոբյանը, որ հրապուրեց երուսավոր այսպես ռե մի վաղթար, լավ համներ էրած։ Չանացի փորձեր մգարել, թե ինչն է դա, երբ որ նա շարականը, որ հասմացի ուները կպատկանա, եթե մեկ տունը, մեկ կետրոնը, մեկ ավանդունը կապատ կերանով երկուսի, հաջորդ տունը ուրիշ կերանը կապատ շատ զարմաց դահագրի հանդգալը այն էր, որ նախ պասմասանություն և այդարդանություն է, մի օրինակության վտանքը կգանխեին, որով դեր նկատյան է, որ ամերդիմը նկած իրակտերություն եկ ենց է մարահողության, պասմասանությունը անկաշեշտ է, դեջ չէ իմ դում և էլ չիշտուն և անկան ամերդիմը նկած, իմ մարահատ Հայց երկրորդը, որ զարմանալի էր և խիստ ուրախակից պամներ, այն է որ, երբ Վենետիկեն, Վիեննայեն, Զմարեն, Ոսմանկուպոլիսեն, Ալգազայեն, Վարաշխատեն եղանակներ այսպես հոգովիտն են, ըսկուշության Եվ կացյալ ինչու արձկա, որում պատասկանը այլ լիդը ամբողջովին այլ տասախոսության մնյութը հանդիցանալ, ուստի իչեր կարացտեն ոստս, չշ ուղտապար ինչպես որսի այս համերը խապանպած է կամ անորոշ որ են դրացտված է, սարայն այս ձրապկիր ամբողջությամբ ես կսկիզտեն ինչ է վերջ թե եվ խրբոդրանց և համարդեն է դարապոցանովս երկած են մեր երկողտելու ոպտական լարով ամարինենց պատասության մեր, և երբ կրծեցի թե համեր դելու միրիչ ունենա, սանայն իմ ու հողովակի գարեն ստրա ձեպելեցի, ուր եթե ուրեմն ու խողովակի մեր շնասիկա ես դրախը, առանց իմ երկեցողությանս ոյվ է արժանիքներ վերապելու, սայն երաշկության կետեցությունը հայտնատերելու իղծով և վարմաչով։ Այս ու իմ սեիտակցիալ իմ սրտանց շրագավութներս մեր սիրենցյալ Մխիթարյան միամարության իսկ ու գազար և իրիենը, հատկապես Հայցերով տեղի և Հայց կինոնի մեր երկու վանուց երաշատերտերում իրենց առատացերը օգտության և պարյացականության համար։ Այս ու կապարդեր համենց Շատ շնորհակալություն, արդյոք մեզ կլսե, հայտեր ես չեմ դեր։ Այո, այո, եթե հարցումներ կան, խնդրեմ, ներկայացուցեք։ Նաև նկատյան է, որ այս սեզնարկը այս պահուստ հերասըքրվի դիմադրի վրա, եթե պարերաջի մեկը, որ պահիջը կտնվի դերին, եթե մեկը այդ միջոցյալ դրավոր հարցումը մնաց է, եթե ձերպես կանցնի ամենանցիրով իչանան համարոլի պատասխանը։ Մինչ այդ նայի եթե գենտանի հարցերը, ուղի։ Հտեր։ Սուկ հարցը տեխնիկական մենք մենակ նարավորություն է սլայդերը ստանալու է ներկարջում։ Սերը։
Չէ, ներգայացման ուրախ մարտումը ես փիլոսոֆացի, եթե բարեհաճի մարտումը փոխանցել հանդիսադեսին հարցը նվյալն է, եթե հնարավոր է ձեր զեկույցի սալիկները ստանալ կամ ձևովմը դերեկությունը, անշուշտ ձեր հոգվածը լույս դիտեսնե մեր բազմավարի բացառիկի մեջ, այնպես որ կսպասենք, եւ քանի որ ձեր զեկույցի մեջ խոստացած երկրորդ հոգվածը, ուրեմն երկու հատ կսպասենք, մեկը դառնի եւ մյուսը ընդհանուր ներգայացման մասին. Չափազանց ազգիվին հարցին, ուրեմն հատանախ հարցում բարացվայ դժանամ վերջին երկու-երեք տարիներում ընթացքին դառնած ձևույցներս փոխարգել և զանոն ու խողովակի կայանիս մեջ ձերել, որ մի անվանստանք կգրդունի։ Եվ եթե lectures, public lectures and conferences խաղացանքին վրա ջնշեք, խաղարգան դասախոսության մեջ դրվել է, իսկ այս դիտի մասին, ինչպես որ հարցում սա խոստացած եմ և անշուշտ իմ սուրբ պարտադրանքին ստեղ նկատեմ, շատ համեստորված մտնել պատմաբերի այդ երկու դահից և անագած մասին, իսկ ընդարձակորդվածն արդեն խոստացած եմ հասկ հայակիրական դարեկիրքի, որ լույս դիտեսնեմ երկասված ու ձեր հարաջիկյան դարպատը սկսնավորության, իրեն ինձ ես ինձ որ կրնան ուսակից չապ երկարգրել և ահակին նմուշներ և այլն զասարպալ օրինակներում տնել, ու են այդ հոտվածի վրա հիմա կաշտատի։ Մի հատստացներուս մեծ մասն այդ հոտվածի մեջ պիտի հոտնվի, իսկ հույս ունի, թե ացիկան հստաց չէ դարգի նշպատանար, այս հույս ունի, որ այն երաժշտանյան ծանպատալը, որ ես սայնապրեցի, ուսմակրեցի, կանհավորեցի, հայս Հովեի և այլս հագյացական հեղինամության սխողության, թերևս եթե ասված ուզել նույս դրեսն է, և ատիկանի այն ծանապրութիները նոտաները չեն շուրջ պացտում էչնոց երաշական մուջներով, այլև հոշտված է շատ մանամասին և ընդարձակ ծանոթակրական կոտվածով, որ կնարգած եմ այս ծանասան աղբյուրները, ներարյալ տերանացի աղբյուրներ, և մեզի հասած շատ կարևոր պատմական փոխարգումներ, բավականին պատկական պատմական փոխարգումներ, իսկ շատ մը առիթներով ես օգտված եմ իմ անձնական ներկայությունից, որովհետև մեծ առանձնահատուկ ունեցա և օրհնությունը, վերջին երկու տարիներում ավագ շաբաթը սկսողածում այնտեղ անցնեմ, և ուղղընթրեմ, և աղոթակից ընդալ, և մի շատ համեստ ձևորս իչ մնալ, և երկակից ընդալ, մի անպան սրկոցված հետ, և թիմադելի վրա սկրվեցան այդ հարավորդեն են բոման, և այն ու հետև ես ուղգծերով այդ թիմադելի տուղտովարդները հարցանացրեցի զանազան երանակներ, և անոնցն է բոման ևս մի անպանության ազիվ արդոնության, այս զրակրիալ և ուսացիալ, ծայնանկականին ոչ հայրահարի ուստա, ծայնանկրիալ, ծանոթակրիալ, ծանկանկանին մեջը երս տերմի գտնեն, ուրեմ եթե այդ ծանկրադարակի, կարձեմ թե ծերկը պահանանք ազուսիչ նյութեր կհասկի։ Սակայն, եթե որև է հոտված մգատով ունի մրատեն լույս տեսկանց է և պապարկիք, մի վարանին ինձի կրել և եթե առոր բաժեն ունի և եթե հրադարավիչ արդել կնչէ թրա ամենանցիրով ձեզին հատկացն են, եթե գրնացեզ օգտագարման հերակրգարման կապորը։ Շատ շնորհակալություն, այստեղ ես, քանի որ մեր սերելի հարգելի Պիտունյանը գանխեց ոչ հարյուրալարելով ներգայացնելով, ուզեմ արիթը ոգտագործեմ ասելու, որ արդեն միաբանական խորհուրդով մեր համացայնությունը դրված է, որ Մխիթարյան միաբանությունը է շնորհակալի այս Մխիթարյանի ձիրելիներ, սկադարվելիք հրադարանություններում շարքին կներարենք նաև
մեր պրոֆեսորի ուսումնասիրությունը եւ ցայնակյալ այդ աշխատանքը ադոնց շաքին դիլլան իդալերեն թարգմանված որոշ շնորհալի գործեր ինչպես նաեւ աշխարհաբարի թարգմանված շնորհալի վարկը մեր փոսքով շնորհալի նվիրված այս մեր ժողովրդությունները որոնց առաջին փուլը Yevanın şunları işaret eden kir, sebden perutin, yeva istor, istor evin tatskin, kadarli, kida jovin şunları bana garantiyan petkapaz, biri bunu ne kadar yer or pul, mana kadar açacağım, ays kadar belu petkapaz. Hem de sor, şunları alırım poloris, yev şunları garantiyon, yev gerçekten hiç mi tatar, artık arjanatsan bunu ne kadar. Şaşır şunları mahsup ays ուրախալից եւ ծնծակին արևիսին համար եւ շնորհակալություններս միամնական ժողովույթ, որ այս որոշման համեցավ շատ իրականություն եւ ծեսություն